Փախել են, ճողոպրել են, ըստ Փաշինյանի արցախցիների կռվելու մասին պնդումները միֆ են։ Հարգելի լրագրողներ, առաջին հերթին շնորհակալ եմ ձեզ բոլորին այսօր այստեղ գտնվելու եւ լուսաբանելու համար։ Նախ կուզեի անդրադառնալ օրվա խորհրդին, միջև կներեք ձեր հարցին պատասխանելը 2016 թվականի ապրիլի 2-ին հայտնի քարորյա պատերազմն է տեղի ունեցել, հերթական ադրբեջանական ագրեսիան, որի ընթացքում ունեցել են կորուստներ, զոհեր, որոնց հիշատակը այսօր այցելելով Եռաբլուրք մենք հարգեցինք։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ճիշտն ասած բազմաթիվ անգամ առիթ եմ ունեցել նման զառանցանքներին պատասխանելու, ես առաջին հերթին կոչ կանեի մեր հասարակությանը, մեր զոհված նվիրյալների հարազատներին, այն անձանց, ովքեր ներդրում ունեն Արցախյան գոյամարտի մեջ, չտրվել նման սադրանքների, որովհետև նման խոսույթները ունեն մեկ նպատակ՝ պառակտել եւ սերմանել մեր հասարակության մեջ անհանդուրժականություն իրար նկատմամբ, որը գլոբալ մեծ ծրագրի մի մասն է կազմում։ Ես ճիշտն ասած չէի ուզենա նման հարցերի անդրադառնալ, բայց հակիրճ կանդրադառնամ, ինչ վերաբերում է փախեցին, ճողոպրեցին, ուզում եմ նման խոսույթ տարածող անձանց հիշեցնել, որ ինձ թվում է խոսքը վերաբերում է վերջի ժամանակահատվածում այդ մետրոյում հայտնի Մետրոյում եւ դրանից հետո կառավարության ճեպազրույցում հայտարարեց այդ մասին Նիկոլ Փաշինյանը։ Այո, փախածների հետ կապված իշխանությունների նկատի ունեն, ոչ թե ժողովրդին։ Ուրեմն եթե դա վերաբերում է 2020 թվականի ռազմական գործողությունների պատերազմին, ուզում եմ հիշեցնել նման խոսույթ իրականացնող անձանց, որ իրենք են եղել քաղաքական եւ դիվանագիտական առաջնագծում եւ հենց իրենց գործողությունների շնորհիվ է, որ այսօր արցախցիները հայտնվել են նման իրավիճակում եւ հայ ժողովուրդը կորցրել է Արցախը եւ օկուպացված է այսօր Հայաստանի Հանրապետության զգալի տարածքներ, Ադրբեջանը Զգալի տարածքներ թե ամբողջությամբ Հայաստանի մասին է խոսքը եւ այսօր Ադրբեջանը ներկայացնում է պահանջներ, որը Հայաստանի իշխանությունները ստիպված կատարում են։ Մնացած գնահատականը ես թողում եմ մեր հասարակությանը։ Արցախ վերադարձի մասին խոսելիս ասում է դա պատերազմ է բանջանը։ Դուք Արցախ վերադարձ տեսնում եք եւ այդ արցախի պատասխանը։ Մենք միշտ ասել ենք, որ Հայաստանի անվտանգությունը մեր համար առաջնահերթություն է։ Իհարկե մենք այսօր հասկանում ենք նաեւ Հայաստանի Հանրապետության իրավիճակը, այն գործընթացները, որոնք տեղի են ունենում եւ մենք փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի վնաս չհասցնենք Հայաստանի անվտանգությանը, այդ թվում նաեւ ինչ որ ռազմական գործողությունների վերսկսման առիթ չդառնանք։ Բայց մենք բարձրաձայնում ենք միջազգային իրավունքով նախատեսված մեր իրավունքները եւ փորձում ենք տարբեր հարթակներում մեր հետ վերադարձի իրավունքը պահել օրակարգում, որը դա նաեւ միջազգային իրավունքի հարց է։ Պարոն Շահրամանյան, Փաշինյանը նախորդ կառավարության նիստին ասում էր, որ Ղարաբաղի հետ կապված ցանկացած որոշում կայացնելիս ես խորհրդակցել եմ իշխանությունների հետ, բացառությամբ այս վերջին որոշման, որովհետև ներկա այդ ժամանակ գործող իշխանությունները ասել են ինքնուրույն են որոշել այդ որոշումը կայացնել։ Դուք կհիշեք այդ ընթացքում Փաշինյանի հետ ինչ խոսակցություն եք ունեցել եք թե չեք ունեցել եւ ասել եք, որ Հայաստանը դրա հետ կապ ունի, թե չունի, որովհետև նա այդպես էր ասում։ Ուրեմն թե Արցախի Հանրապետության իշխանությունները, թե Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրար հետ համագործակցել են ցանկացած
պարագայում ցանկացած ժամանակահատվածում, դա կլինի խաղաղ պայմաններում, թե ռազմական գործողությունների պայմաններում։ Հայաստանի Հանրապետությունը Արցախի երաշխավորն է, այդ թվում անվտանգության երաշխավորն է առաջին հերթին, եւ բոլոր հարցերը քննարկում եւ համաձայնեցնում են Հայաստանի իշխանությունների հետ։ Այդ թվում 2023 թվականին։ Ես ասացի բոլոր։ Դուք իր հետ խոսել եք անձամբ Այո։ Շահյանյան։ Այո։ Բայց Արցախի վերջնական հանձնումը պայմանավորում են ձեր ստորագրությամբ, ասում են իշխանափոխություն եղավ, այստեղ որոշ ուժեր տոնում էին տեղի ունեցած իշխանափոխությունը եւ ասում են, որ դուք եք ստորագրել եւ Արցախը հանձնել եք։ Շնորհակալ եմ հարցի համար, առիթ անդրադառնալ, երևի ճիշտ չենք արել, որ մինչև հիմա չենք անդրադարձել, ինչ վերաբերում է իշխանազավթմանը, իշխանափոխությանը Արցախի Հանրապետությունում։ Դուք տեղյակ եք, որ միջև բռնի տեղահանումը վերջի մոտ 9-10 ամիսների Արցախի Հանրապետության ժողովուրդը գտնվում էր բլոկադայի մեջ եւ արդեն հունիսի 15-ից հայտնի դրոշի հետ կապված միջադեպի Հակարիի կամուրջում մենք հայտնվել ենք լիակատար շրջափակման եւ պաշարման մեջ։ Հրաժարական տալու Արայք Հարությունյանի դիրքորոշումը դա մի քանի անգամ նման դեպքեր տեղի ունեցել։ Նախկինում այսքան փորձ է արել։ Այո, ինքը մի քանի անգամ բարձրաձայնել է իր այդ մտադրության մասին եւ ես անձամբ ականատես եմ եղել, ինչպես մեր քաղաքական դաշտում ներկայացուցիչները, այդ թվում նախկին նախագահները, այդ թվում Ռուբեն Վարդանյանը երկար եւ փորձում էին համոզել, որ չգնա նման քայլի, որովհետև դա այդ ժամանակահատվածում երևի ճիշտ չէր։ Այսինքն բոլոր փորձերը բլոկադայի ժամանակ են եղել։ Այո, բոլոր փորձերը վերջի ամիսների ընթացքում են եղել։ Եվ վերջի անգամ, որ գործող նախագահ Արայք Հարությունյանը բարձրացրեց այդ հարցը, որ ինքը պետք է հրաժարական տա եւ հիմնավորում էր, որ ինքը կորցրել է վստահությունը ժողովրդի առաջ, չունի այն ռեսուրսը, որպեսզի իրականացնի գործողություններ, որոնք դուրս կբերեն Արցախը այդ իրավիճակից, որևիցե ճնշում Արայք Հարությունյանի նկատմամբ քաղաքական գործիչների, էքս-նախագահների, Ռուբեն Վարդանյանի կողմից ես չեմ տեսել եւ վերջի ամիսներին, ինչպես ես նշեցի, Արայք Հարությունյանը զբաղված էր նաեւ թեկնածուների որոնման հարցով։ Առնվազն 5-6 հոգու հետ ինքը քննարկել է նման հարցեր եւ քանի որ Արցախի սահմանադրության փոփոխությունից հետո պետք է ազգային ժողովը ընտրեր նախագահ, դա այդ նախագահան չէր լինի դասական նախագահ, ինքը պետք է զբաղեցներ այդ պաշտոնը մինչև ժողովրդական ընտրություններով ընտրված նախագահի լիազորությունների ավարտը։ Այդ նախագահան պետք է շարունակել այն ծրագրերը, որոնք հաստատել են գործող կառավարությունը։ Այսօր Հայաստանի իշխանությունները եւ իրենց մերձավոր շրջապատը խոսում է իշխանության զավթման մասին, իշխանության, չգիտեմ, երևի նկատի ունի բռնի կամ ճնշումների տակ փոփոխության մասին, դա ընդհանրապես իրականության հետ ոչ մի առնչություն չունի։ Արայք Հարությունյանը փորձում էր այնպիսի թեկնածու գտնել, որը նաեւ ազգային ժողովում կստանար բավականին քվեներ ընտրվելու համար։ Իսկ դրա համար անհրաժեշտ էր 5 քաղաքական ուժերից առնվազն 4-ի համաձայնությունը։ Դուք գիտեք, որ Արցախի ազգային ժողովում ամենամեծ քաղաքական ուժը դա Արայք Հարությունյանի ստեղծած Ազատ հայրենիք կուսակցությունն էր, որը միաձայն միացել է, սատարել է իր որոշմանը,
Այսօր խոսում են, որ Դաշնակցությունը իշխանություն է զավթել։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Դավիթ Իշխանյանը, որպես Դաշնակցության ներկայացուցիչ, որ զբաղեցրել է եւ նշանակվել է, ընտրվել է ազգային ժողովի նախագահ, ընտրվել է անձամբ Արայիկ Հարությունյանի ներկայացմամբ եւ խնդրանքով։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե այս ընտրություններում ինքը չհաղթի, իր ղեկավարած ուժը պատերազմ կլինի եւ նաեւ ընտրություններին դուք ում եք սատարում։ Ես որևիցե դիրքորոշում չեմ ուզում հայտնեմ, այս բայ դա Հայաստանի քաղաքացիների որոշման տիրույթում է։ Բոլոր քաղաքական ուժերը ներկայացնում են իրենց ծրագրերը, այդ թվում Արցախի ժողովրդի հետ կապված, Արցախի հետագա ճակատագրի հետ կապված եւ պետք է Հայաստանի քաղաքացիները ընտրեն, թե ինչ ճանապարհով են շարունակելու շարժվել։ Եվ ըստ դրան նաև մենք էլ մեր դիրքորոշումը կհայտնենք։ Շարամանյան երեք Փաշինյանը Պուտինի հետ հանդիպման ժամանակ ասաց, որ իրենք Ղարաբաղը Ադրբեջանի կազմում են ճանաչել Ռուսաստանի Դաշնության հայտարարություններից հետո, ու նաև այս մեղադրանքների ֆոնին Փաշինյանը նախկիններին էր մեղադրում Արցախի հանձնման համար, ձեզ էին մեղադրում, ի վերջո հիմա ով է մեղավորով է հանձնել Արցախը։ Ես ասեցի, որ մենք այս իրավիճակում հայտնվել ենք 2020 թվականի աղետալի պատերազմից հետո 23 թվականի տեղի ունեցածը դա 2020 թվականի պատերազմի հետևանքներն են։ Այսօր ստեղ որոշ մարդիկ խոսում են, որ 23 թվականին մնայիք պայքարեիք։ Ես ուզում եմ հիշեցնել այդ մարդկանց, որ եթե մենք պետք է մնայինք միջև վերջ պայքարեինք, դա պետք է անենք 2020 թվականին, որ ավելի լավ պայմաններում ենք եղել։ Հանձնված չի եղել Աղդամը, Կելբաջարը, Ջաբրայելը, Կուբատլուն, Լաչինի տարածքը, ադրբեջանցիները չէին գտնվում Շուշիում եւ արցախցիները չէին գտնվում լեակատար շրջափակման մեջ։ Այսինքն ինչ հնարավորության մասին պետք է լինի 2023 թվականին մնայիք միջև վերջ պայքարեիք։ Եթե պետք է պայքարեիք, դա պետք է լիներ 2020 թվականին։ Եվ 20 թվականի նոյեմբերին այդ 9-ին ստորագրված փաստաթղթի հիման վրա է, որ ռուսական խաղապահ հայտնվել են Արցախում։ Այսօր նաև լսում եմ տարբեր տեղեր, որ դուք ասել եք սպասիբա Ռոսիայի, սպասիբա Պուտինու, չգիտեմ, բայց մոռանում են, որ ռուս խաղապահները հայտնվել են Արցախում այդ ստորագրության շնորհիվ։ Եվ իրենց շնորհիվ է, որ հնարավոր է եղել, որ Արցախի ժողովուրդը վերադառնան Արցախ։ Հազարավոր մարդիկ դուրս էին եկել Արցախից, քաղաքացիական անձինք, որոնք վերադարձել են։ Եվ իրենք էին ապահովում եւ հանդիսանում երաշխավորը, որ Արցախի ժողովուրդը այնտեղ կարում էր ապրել։ Ինչ վերաբերում է, որ Արցախը ճանաչվել է Ադրբեջանի կազմ, դա ոչ թե միայն Ռուսաստանի ղեկավարությունն է դրա մասին խոսում։ 2023 թվականի պատերազմի սեպտեմբերի 19-ից սկսած ռազմական գործողությունները սեպտեմբերի 20-ին դադարեցնելուց հետո Ադրբեջանը մեզ ներկայացրել է պահանջ, որը փաստաթուղթ, որը հենց սկզբում նշված է, որ հաշվի առնելով նոր հանգամանքները իդեմս դրան, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է մեր լիիրավ սուվերենիտետը Արցախի նկատմամբ, դուք պետք է անեք այս գործողությունները եւ լուծարեք Արցախի Հանրապետությունը։ Իմիջիալոց դա եղել է նաև պահանջ, որ դա պետք է լինի Արցախի Հանրապետության ազգային ժողովի հռչակագիր։ Մեր համար այդքան ընդունելի չի, թե ով ինչ է խոսացել, մենք միշտ ուշադրություն ենք դարձրել, թե ինչ են ասում եւ ինչ դիրքորոշում ունեն Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Պարոն Շարամանյան, բայց Փաշինյանը կոնկրետ մեղադրանքներ է հնչեցնում, ասում է, երբ որ դուք խոսել եք, ինքը հարցրել է, ասել է Հայաստանը ինչ կապ ու դեր ունի դրա հետ, դուք ասել եք ոչ մի, ինքն էլ ասել է, դե որ ոչ մի, ուրեմն մենք չենք խառնվի եւ ասում է Շարաման, ձեր անունը չի տալիս, բայց պարզ է, որ ձեզ նկատի ունի, որ դուք ինքնուրույն եք այդ որոշումը կայացրել եւ ասում է, չգիտեմ թե ում հետ է խորհրդակցել։ Դուք այդ որոշումը կայացնելիս ում հետ եք խորհրդակցել։ Ուրեմն սեպտեմբերի 19-ին ռազմական գործողությունները, որ սկսվել են, մենք բարբերաբար հնարավորություն ենք ունեցել քննարկել տարբեր հարցեր եւ 2023 թվականի սեպտեմբերի 20-ին
մենք պայմանավորություն ենք ձեռք բերել կանգնեցնել ռազմական գործողությունները։ Դրա մասին եղել է բանավոր հայտարարություն ռուսական խաղապահ զորքերի, ադրբեջանական կողմի եւ արցախյան կողմի։ Այդ փաստաթուղթը կա համացանցում, կարող եք ծանոթանալ, եւ ադրբեջանական կողմի պահանջներից մեկը եղել է այն, որ այդ փաստաթղթում ներառված լինի, որ դուրս են բերում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մնացորդները, քանի որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթով նախատեսված էր, որ զինված ուժերը Հայաստանի Հանրապետության պետք է դուրս գան Արցախից։ Ճիշտն ասած, մեր համար անընդունելի է եղել այդ ձևակերպումը եւ մենք փորձել ենք նաեւ ադրբեջանական կողմի հետ, ռուսական կողմի հետ բանակցությունների ընթացքում փոխել եւ մենք նաեւ այդ փոխված տարբերակներն էլ ենք ուղարկել Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որպեսզի իրենք իրենց դիրքորոշումը հայտնեն, բայց քանի որ ռազմական գործողությունների դադարեցման պահանջներից մեկը նաեւ ադրբեջանական կողմից եղել է այն, որ այդ փաստաթղթում տեղ գտնի այդ ձևակերպումը, ես անձամբ խոսել եմ Նիկոլ Փաշինյանի հետ եւ ինքը ինձ հարցրել է դուք ստորագրում եք այդ փաստաթուղթը, ես ասել եմ, որ ոչ, դա բանավոր հայտարարություն է, ինքը ասեց, որ հաջորդ օրը ինքը կհայտարարի, որ Հայաստանի Հանրապետությունը այդտեղ զինված ուժեր չունի, ինչը արել է եւ հաջորդ օրը նման հայտարարություն տեղի է ունեցել։ Ուզում եմ ասեմ, մենք բոլոր մեր քայլերը համաձայնեցնում էինք եւ փորձում էինք նաեւ այդ ռազմական գործողությունները այնպես անել, որ չտեղափոխվեն Հայաստանի Հանրապետության տարածք, որովհետև իրական էր այդ վտանգը Վարդենիսի ուղղությամբ, Սյունիքի ուղղությամբ կային մեծ կուտակումներ եւ մենք բարբերաբար ստանում ենք այդ տեղեկությունները, թե ինչ զինատեսակներ եւ ինչ քանակություն է կազմում Ադրբեջանի այդ սպառնալիքը։ Բայց երբ որ դուք այդ հայտարարությունը արդեն Արցախի տեղեկատվական շտաբով տարածվեց, ստացվեց, որ Հայաստանի իշխանությունները եւ Արցախի իշխանությունները տարբեր հայտարարություններ են տարածում։ Հայաստանն ասում է, որ չկան Հայաստանի զինված ուժեր այնտեղ, Արցախում դուք էլ այդ հայտարարությամբ փաստում եք, որ փաստորեն լավ էլ կան։ Ես խնդրում եմ դուք այդ հարցերը դիմեք Հայաստանի կառավարությանը, Հայաստանի Պաշտպանության նախարարին, թող իրենք բարձրաբանեն մինչև 23 թվականը ու մեր պատկանում Արցախի պաշտպանության բանակը եւ ձեր հարցերը դուք պատասխանները կստանաք։ Պարոն Շահրամանյան, մի ճիշտ հարցել Արցախի ներկայացան շենք հետ կապված ճակատագիրի վերջը որոշվեց ինչ է լինելու, եթե չեմ սխալվում դատական։ Այս պահին անորոշ է, այո, կա դատական պրոցեսներ, որը եթե չեմ սխալվում, այս տարվա ընթացքում, մայիս ամսվա ընթացքում պետք է որ առաջի նիստը տեղի ունենա։ Դեռ բարձ։ Նաև անդրադառնանք Վրդանես Սրբազանին, որովհետև խոսակցություններ կան, որ նա բազմիցս դիմել է արցախահայերին, խնդրել է, որ իրեն ընդունեն, իրեն Սրբազան, որքանով եք հաստատում այդ խոսակցությունները, արդյոք նման բան եղել է, իր կողմից զղջում նկատվել է թե ոչ եւ դուք անձամբ իր հետ այս ընթացքում հնարավորություն ունեցել եք խոսել։ Չէ, ես առիթ եմ ունեցել դրան արձագանքելու, ես Սրբազանի հետ չեմ հանդիպել դրանից հետո որևիցե մեկնաբանություն չեմ կարող։ Տիրադավ է, թե տիրադավ չի։ Չեմ ուզում ես մտնեմ այդ դաշտը։ Ժամանակը ցույց կտա։